Բարի երեկո, եթերում երկրի հյուրասրանը, երկրի հյուրասրանը ես այսօր զրուցել եմ ռազմական փորձագետ Պայստազորի գնդապետ Հայկ Նահապետյանի հետ։ Պարոն Նահապետյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերնությունելու համար։ Պարոն Նահապետյան, ազգային ժողովը այսօր քննարկեց սահմանազատման Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման կանոնակարգ հանդիմությունը բոյկոտել էր չէր մասնակցում։ Ձեր կարծիքը այս կանոնակարգի վերաբերյալ, եթե մենք սրանով գնում ենք, սա առհասարակ կգնանք սրանով սահմանազատման թե ոչ, եւ եթե գնում ենք, ապա ինչ է տեղի ունենում Հայաստանի սահմանների այդ խնդրը։ Նախ կանոնակարգ ուժի մեջ կմտնի, եթե Ադրբեջանի միլ մեջլիսն է ընդունի։ Այս պահին Ադրբեջանի օրենսդիր մարմինը զբաղված է արմենիան Ադրբեջան տարածքում փախստականների վերադարձի նախաձեռնությամբ ակտիվացմամբ։ Նախաձեռնող խումբ է ստեղծել։ Դե իրավական գործընթաց է սկսում, գործառույթներ, լոբինգ, քարոշչություն։ Նայեք, իրենք ասում են մենք գալիս ենք Հայաստան մի քանի 100 հազարով։ Հա, Հայաստանի հանրապետություն։ Բայց գալիս ենք Հայաստան։ Հայաստանն ասում է, ես սահմանազատում սահմանագծում եմ անում։ Իսկ եթե Ադրբեջանը չի վավերացնում սույն փաստաթուղթը, ասպես Հայաստանի օրենսդրի վավերացված այդ իրավական ակտը առոչինչ։ Այո։ Բայց Հայաստանի փոխվարչապետը սրան անդրադառնալով ասաց 3։ Ասաց, ես մտավախություն չունեմ, որ Ադրբեջանը չի վավերացնի եւ ասում է, եթե ստորագրել է, ինչու պետք է չվավերացնի։ Ինքը իրեն հակասում, ասում է, մտավախություն չունեմ, բայց հաջորդ իսկ բան ինքը հարցականի տակ է դնում, ինչու չպետք է վավերացնի։ Այսինքն ունեն չէ՞ մտայնություն, որ Ադրբեջանը կարող է չվավերացնի։ Չէ, նա դրանով պատասխանում է լրագրողների մտահոգություններին, իբրև անտրաանբանական է, եթե Ադրբեջանն ինքն է ստորագրել, ռետորական հարց է տալ, ինչու պետք է նա հրաժարվի եւ չվավերացնի։ Օրինակ Ադրբեջանի նախագահ Արեսպա Հայաստանի Հանրապետությունը ամբողջովին համարում է իրենց պատմական հայրենիքի մի մասը։ Երևան մայրաքաղաքով։ Հիմա օրինակ նույն ձեր նշած փոխվարչապետ օրինակ ինչ գնահատական կարող է տալ Ադրբեջանի նախագահի հայտարարություններին։ Իսկ ինչպես է Ադրբեջանի ղեկավարությունը իրենց պատմական հայրենիքի մի մասը իդեմս Հայաստանի Հանրապետության վերադարձնելու իրական տերին, այսինքն իրենց ինչպես մենք նվեր ենք տալու, թե ուժով, ուժով չէ։ Այնպես որ Ադրբեջանի բոլոր հայտարարությունները ցանկացած կանոնակարգ ստորագրում դա առոչինչ չէ։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը մեկ խնդիր է լուծելու։ Առաջինը, նախ օտարել մեզանից Սյունիքը, որը ստրատեգիական է եւ Սյունիքին դիրելու իշխելու համար ուժային կենտրոնները լրջագույն մրցակցություն է գնում կոնկրետ Հայաստանում։ Սա առաջին։ Երկրորդ, եթե ինքը իրեն հաջողում է Ադրբեջանը որ դիրել Սյունիքին եւ թուրքական աշխարհի ցամաքային կապը ապահովել ներառալ միջև Չինաստանի Սինջի Ունգուրյան ինքնավար մարս եւ կենտրոնական ասիայի երկրներ, սա նշանակում է, որ իրականում նախ Իրանն է կտրվում իր ռազմավարական գործընկերոջից Ռուսաստանից, հյուսիս հարավ Ռուսաստանի ռազմավարական միջանցքն է կտրվում եւ թուրքական աշխարհը բավականին շահեկան վիճակում է հայտնվում, հաշվառնելով որ Թուրանը դա միայն Թուրքիայի ծրագիրը չի, դա բրիտանա-թուրքական պրոյեկտ է եւ կյանքի է կոչվելու թուրքական պետությունների կազմակերպության ծրագրեր, 5 պետություններ թուրքական աշխարհի, որոնք իբր պատմությամբ, մշակույթով, լեզվով, ներկայով իրար հետ են կապված, բացառապես որից աղերս չունեցող, բայց այնուամենայնիվ արեստական կերպով միավորել են, օրինակ Ադրբեջանը, Թուրքիան, Ղազախստանը, Ղրղստանը եւ Ուզբեկստանը, երկու դիտորդ անդամ Թուրքմենստան եւ Հունգարիա։ Այնպես որ այս տարածքում Թուրան ստեղծելու լրջագույն պրոյեկտ է գնում։ Պատվիրատուն այս պահին Մեծ Բրիտանիան է։ Կտրել BRICS-ի անդամ երկրների եւ ցամաքային կապերը եւ կոմունիկացիոն կապերը եւ էներգակիների փոխանակման հնարավորությունները։ Այսօր դա է գնում։ Հիմա Հայաստանի օրվա իշխանությունները լծվել են այդ պրոյեկտին։ Բայց Հայաստանի օրվա իշխանությունները հենց այսօր գնացել են մասնակցելու BRICS-ի գագաթաժողովին։ Գուցե փոխում են իրենց ուղղվածությունը, ոնց որում վարչապետի մակարդակով են մասնակցում։ Դե վարչապետ Կոչեցյալը իրեն անձնապես հրավիրեց մասնակցելու ԱՊԱ երկրների ղեկավարների խորհրդինիստին Ռուսաստանի դաշնության նախագահ, հրավիրեց։ Այո։ Ասաց արի։ Այո։ Եվ դեսպանն էլ Հայաստանը ոչինչին ասում է, դա բարձր մակարդակի շփումների մասին է վկայում Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ։ Դե գնալը դեռևս չի շանկում անդամակցություն։ Իհարկե Հայաստանը ասել է, մենք նպատակ չունենք։ Դե հիմա գնում են, նստում են, լսում են, հետ են գալիս եւ ի՞նչ։
Բա ինչու են գնում։ Կարող են բոյկոտել, ասել մենք Ռուսաստանի բոլոր հրա ինչպես ժամանակին անում էին։ Հիմա ինչու նորից ԱՊՀ գնաց, երկար ժամանակ բոյկոտում էին։ Ասում ձեզ, վերջին մի քանի ամսում էական բան է փոխվել, այն որ օրվա իշխանությունները հույս ունեին, որ Հայաստանի ամենտանգային ճարտարապետությունը փոխելով, իսկ իրեն կոնկրետ գործընթացի մեջ էին, հավաքական արեմուտքը, իր ռազմաքաղաքական դաշինքը, հյուսիսատլանտյան դաշինքը ՆԱՏՕ-ն կարող է Հայաստանի անվտանգությունը ապահովել, արեմուտքից շատ հստակ, պարզ, առանց զեթևեթանքի ասին, ձեր ցանկությունները ձեր մեջ պահեք։ Ինչպես են ասել պարոն Ապետյան։ Տարբեր բարձրաստիճան պաշտոնատար անձանց միջոցով, երբ օրինակ ասենք Հայաստանը փորձեր անում քարոշչական դաշտում հող նախապատրաստել, որ անդամակցի ՆԱՏՕ-ին։ ՆԱՏՕ-ին անգամ չի անդամակցում Ուկրաինան, որի անդամակցումը շատ բնական է այսօր, եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրների կողմից, այո, եւ անգամ Ուկրաինայի քաղաքացիների կողմից, ինքը բնական վիճակ է։ Հաշվառնելով, որ այո, այսօր Ուկրաինան պատերազմում է, Ուկրաինայում տեղի ունենում պատերազմ Ռուսաստանի եւ ՆԱՏՕ-ի միջեւ, եւ Ուկրաինան այլ ընտրանք չունի, քան ՆԱՏՕ-ի անդամակցություն։ Իդեպ վերջերս այդ երկրի ղեկավարները հրապարակավ ասեց, կամ մենք անդամակցում ենք, կամ միջուկային տերություն ենք դառնում, չէ՞, այսպես ասենք, այդ պայման ուլտիմատումը դա ոչ միայն ՆԱՏՕ-ի անդամ երկրների առջև դրած, դա նաև Ռուսաստանի առջև դրած, այո, ինքը հիմա կարող է բլեֆ է անում, կարող է իրականում տակը ոչինչ չկա, բայց այնուամենայնիվ ասեց, հաղթելու իր բանաձևը։ Հիմա Ուկրաինան շատ բնական է, բայց անգամ Ուկրաինան ՆԱՏՕ-ի անդամ երկիր չի, այո, իրեն կարող են օգնել, իսկ ՆԱՏՕ-ն ինչպես մենք կարող ենք օգնել, չունենք որևիցե լոգիստիկա ՆԱՏՕ-ի անդամ երկրների Թուրքիայի միջոցով, եթե Թուրքիան մեզ օգնի։ Հա, մեզ կօգնի, բայց ասենք այնպես, որ այստեղ, ասենք, սկզբունքորեն հայ չունենք, հա, վիլա էլ լինենք։ Չէ, չէ, մենք բավականին մեծ հավակնություններ, մենք ասելով օրվա իշխանությունները մեծ հավակնություններ Թուրքիայի վիլա էլ լինելու, այդպես չի լինելու։ Նրանց հավակնությունը դա է, լինել Թուրքիայի վիլա էլ։ Կարծում եմ, իրենք այս տարածաշրջանում այս պահին կամ Ռուսաստանի դաշնությունն է իր դաշնակիցներով այստեղ, հա, այսպես գերիշխող դերակատարումը, այդ թվում նաև անտանգային, կամ ՆԱՏՕ-ն իր անդամներով, իսկ ՆԱՏՕ-ի անդամ երկիրը տարածաշրջանում Թուրքիան։ Լավ, հիմա ասում եք Հայաստանի իշխանությունը հավակնություններ ունեն, բայց փաստորեն սա նրանց համար շատ լավատեսական սցենար է, ճիշտ հասկացել ձեր պատասխանից, որովհետև Թուրքիան Հայաստանի հետ կապված այլ ծրագրեր ունի։ Իհարկե, հստակաբար։ Նախ Թուրանը։ Թուրքիայի համար առաջին պրոյեկտը դա Թուրանն է։ 2009 թվականին այդ թուրքական պետությունները մի խորհրդի մեջ էին միավորվել, շատ այդպես անվնաս, որից մեկին ինչ որ չվտանգող անվտանգության հավակնություններ չունեցող, 2009-ից իրենք աշխատաբար քաշային կարգ հավաքեցին, հիմա միացալ բանակ ունեն, միացալ բանկ ունեն, 2019-ից ստեղծվեց թուրքական պետությունների կազմակերպությունը, 5 պետությունը ունեն միացալ բանկ, միացալ բանակ, միացալ ռազմաարդյունաբերական համալիր, համատեղ զորավարություններ անցկացնում, արհեստական կերպով մտածածին ընդհանուր պատմություն, ընդհանուր անցյալ, այս վերջերս էլ Թուրանի քարտեզն են գծել, իդեպ որի մեջ այդ քարտեզում նաև Ռուսաստանի դաշնությունից հսկական տարածներ կան։ Հիմա Թուրքիայի գերխնդիրը այդ առումով Էրդողանի միսիան, իսկ ինքը իրեն համարում է, ասենք, Օսմանյան կայսրության ապագայում ստեղծվելիք այն հայտնի ղեկավարներից մեկը, որը կարողացավ վերածնել Օսմանյան կայսրության երբեմնի փառքը տարածաշրջանում եւ աշխարհում։ Հիմա իրենք այդ պրոյեկտի մեջ են, եւ հետեւաբար լինելով այդ պրոյեկտի մեջ, իրենք հրաշալի հասկանում են, որ Հայաստանում Ռուսաստանի դաշնության զինված ուժերի ներկայությունը եւ Հայաստանի ներկայությունը Սյունիքով ինքնին ամենակարևոր խոչընդոտն է այդ պրոյեկտի իրականացման։ Հետեւաբար այդ պրոյեկտը պետք է կյանքի կոչել, չզոհացնելով այդ երկու գործունեցող իրողությունները։ Ռուսաստանի ռազմական ներկայությունը չզոհացում է Փաշինյանի ձեռքով, ինքը մտածում է, որ եթե Թուրքիայի ծրագրերը այստեղ շահական կերպով սպասարկի, ապա նոր թուրքական աշխարհի միավորման մեջ Հայաստանը արժանի տեղ կունենա։ Հիմա օրինակ այս սահմանապահներին դուրս հանելը հայ-իրանական սահմանից, չէ՞, դուրս չեն հանել։ Անցագրային կետում Հայաստանի սահմանապահ ուժերն են ներկայացնում, բայց հսկողությունը Հայաստանի եւ Ռուսաստանի սահմանապահներն են միասին են անում։ Ուղղակի անցագրային կետում հայ սահմանապահներն են, հայ-իրանականին, բայց հայ-ռուսականին համատեղ են անում։ Հայ-թուրքականին
Այնտեղ հսկողություն, այո, այնտեղ հսկողություն, այնտեղ չկա անցագետ, որտեղ դիվանագիտական հարաբերությունը չկա համատեղ։ Իրանական ուղղակի անցագրային կետում տրվել է հայկական։ Բայց այնուամենայնիվ արդյոք սրանք առաջին քայլերը չեն հանելու ռուսական ռազմաբազան սահմանապահներին։ Այո, քայլերն են։ Համատեղ, որ հայ սահմանապահները սովորեն նրանցից, հա, հետո արդեն ամբողջությամբ հանեն, ասեն, ինչպես եղավ Զվարթնոց օթանավական, շնորհակալություն, մենք բարձրենք գնահատում ձեր ներդրումը, բայց արդեն մենք մեր ուժերով կարողանում ենք անել։ Մի փոքր տարբեր է Զվարթնոցը, Զվարթնոցում դե որ պայմանագիր կա։ Դա միջգերատեսչական պայմանագիր է, իսկ սահմանապահները Հայաստանի, Իրանի եւ Հայաստանի Թուրքիայի սահմանին, դա միջպետական 92 թվականի սեպտեմբեր 30-ի կապված պայմանագիր է։ Միջպետական պայմանագիր պետք է չեղարկվի։ Այդ թվում նաեւ օրինակ Ռուսաստանի զինական ներկայությունը 102 բազայի տեսքով, սա եւս միջպետական պայմանագիր է, ընդ որում դա չեղարկելու համար, ասենք առնվազն 2-2-ը համաձայնություն կլինի։ Ես չեմ կարծում, որ Ռուսաստանը համաձայնի, որ 102 բազան այստեղից անի։ Բայց պան Ապետյան, հիշում եմ, մենք նաև մեր նախորդ հանդիպումներին հիշում էինք, որ Վլադիմիր Պուտինն ինքն է ասել, խնդրեմ, ես կարող եմ հանել, Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է։ Ուրեմն, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև 17 հենակետ կար, որտեղ ռուսական կողմը ներկայացված էր 102 բազայով ու սահմանապահներով, ինչու՞ որ Ադրբեջանի ցանկացած ոտնձգություն Հայաստանի Հանրապետության տարածքի վրա, առաջներթին հանդիպել ռուսական դրոշին եւ այն մի խումբ զինծառայողներ, որը Ադրբեջանի համար խնդրահարույց էր այնուամենայնիվ, չէ՞։ Փաշինյանը, Վլադիմիր Պուտինը խնդրել է դա հանել, եւ Ռուսաստանի Դաշնության նախագահը, ասենք, հանկարծակի, այսպես ասենք, գոտկատերից ներքև հարված է տվել, ասել, եթե պետք է մենք կարող ենք հանել նաեւ Հայաստանի, Իրանի եւ Հայաստանի Թուրքիայի սահմանապահներ։ Փաշինյանը, ասենք, սառնասրտորեն ասելու, որ չէ, որ դա մենք եւ դուք չէ, որ պետք է որոշենք, որտեղ միջպետական պայմանագիրը երկու երկրների ղեկավարների ասելով չի, որ պետք է հանվի, ինքը այդպես վախեցած ասել էր, ես խնդրում եմ, որ իրենք մնան։ Հետո իհարկե այստեղ փորձեցին մանիպուլացնել, բայց այդ խնդրել բառը մնալու հետ կապված Ռուսաստանի նախագահը Մավլոխոսնակ Դիմիտրի Պեսկով հրաշալի ասաց, ասես Փաշինյան խնդրել է, որ մենք մնանք։ Լավ, հիմա եթե Փաշինյանը ինքն ուզում է չեղարկել միջպետական պայմանագիրը, դուք ասում եք Ռուսաստանը չի համաձայնի։ 102 բազան այո։ Բայց սահմանապահ։ Ես կարծում եմ, գիտեք, այստեղ այսպես, հա, մենք նայենք մեր տեսանկյունից, թե Ռուսաստանը ինչ կշահի, ինչ կտուժի, դա հարցի մի կողմն է։ Ես նայում եմ որպես Հայաստանի քաղաքացի, մենք ինչ կտուժենք։ Օրինակ, որ պայն Հայաստանի եւ Իրանի, Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանապահները դուրս գան, իսկ այդ սահմանը, որը հիմա գոյություն ունի, դա Հայաստանի Հանրապետության Իրանի եւ Հայաստանի Հանրապետության Թուրքիայի սահման չի։ Այդ սահմանը գծվել է 1813 եւ 1828 թվականներին, ի դեպ ասեմ, Գյուլիստանի Թուրքմենչայի պայմանագրով։ Խորթային տարիներին Արաքսով սահմանը, դա խորթային միջազգային սահման է։ Այսինքն Հայաստանի, Իրանի եւ Հայաստանի Թուրքիայի միջև չկա դելիմիտացված, դեմարկացված սահման։ Որ պահին ռուս սահմանապահները դուրս են գալիս, այսինքն ամբողջովին այդ սահմանում հայկական սահմանապահուժերն են, ձեզ վստահեցնում եմ, նույն պահին Իրանի Իսլամական Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությունը, նույնը Թուրքիայի թեվ դիվանագիտական հարաբերություններ չունենք, իրենք պայման են դնել Հայաստանի առաջ սահմանագծում, սահմանազատում Հայաստանի հետ։ Եվ այդ ժամանակ դեռ հարց է, օրինակ Սյունիքումը կհասնի։ Ես կարծում եմ, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը ամենամեծ հնարավորություններն է այդ տարածքը, Սյունիքը, ներառալ մինչև Վայք Եղեգնաձոր, օրինակ իր հսկողության տակ բան, գիտեք ինչու՞։ Չեզոքացնելու համար ռիսկեր են։ Բայց ինչու՞ ինքը որոշակի հիմնավորում դիտա։ Իսկ հիմնավորումը դա այդ սահմանի գոյությունը 1813 թվի Գյուլիստանի պայմանագրով, երբ Ղարաբաղի խանությունը 24000 քառակուսի կիլոմետրով ռուս պարսկական պատերազմի արդյունքում անցավ Ռուսաստանի գերիշխանության ներքո։ Այդ թվում նաև Ղարաբաղի խանությունը, Ղարաբաղի խանության մեջ մտնում էր Սյունիքը, ներառալ տարածքը մինչև Վայք Եղեգնաձոր։ Իրանը այնպես որ ասելու է, փաստորեն, եթե ռուսական կողմը դուրս է գալիս, իսկ ռուսական կողմը այդտեղ եղել է միշտ այդ պայմանագրի հիման վրա, Գյուլիստանը, ինքը եթե ռուսական կողմը ամբողջովին դուրս է գալիս, այդ տարածքը ներառալ Սյունիքը, ոչ թե Սյունիքի մարզը, ես նորից եմ կրկնում, մինչև Արարատի մարզ, Իրանը հայտ է ներկայացնելու իրեն լինելու, հենց այդպես, առանց սեթևեթանկի, որտեղ իր գոյությունական խնդիրն է։ Իսկ Թուրքիան էլ Հայաստանի իշխանությունները ասում են, խնդիր չկա, մենք դիվանագիտական հարաբերություններ ենք ստեղծում, չկա, չէ՞, մինչև հիմա։ Թեև կառավարտատնտեսական շփումներ եւ այլն, բայց դիվանագիտական չկա։ Հենց դիվանագիտական հարաբերությունները հաստատվում է, երկու պայման եմ դնում։ Մեր երկու պետությունը միջև դելիմիտացիա, դեմարկացիա։ Թուրքիան դրա մասին ինքը շատ հաճախ խոսում է։ Այո, եւ այդ ժամանակ Հայաստանը, ասենք, կարող է հայտնվել 1920 թվականի դեկտեմբերի 2-ի Ալեքսանդրիա-Պոլի պայմանագրի պայմաններում, մոտ 10000 քառակուսի կիլոմետր Գյումրին ամբողջությամբ
պիտի վերադարձվի Թուրքիային, անկախ սահմանապանների դուրս բերում, ինձ հիմա հստակ ես ասում եմ Փաշինյանի քայլերը դրամաբանորին ուրա տանում։ Այո, պան Ապետյան, զրույցը շարունակենք։ Ես դրա համար պետքա որ ինչ որ դելիմիտացիայի, դեմարկացիայի հանձնաժողովը ինչ որ փաստաթուղթ ստորագրվի։ Երբ որ գործընթացը գնում է Հայաստանը ամբողջովին վերցնելու։ Պան Նապետյան, այդ դեպքում ինչու Ադրբեջանը հանձնաժողով ստեղծեց, գրանց Հայաստանի հետ բանակցությունների, այդ կանոնակարգը մշակեցին, ստորագրեցին, Մհեր Գրիգորյանի ռետորական հարցն եմ շարունակում, ինչու այդ բոլոր փուլերով անցան, եթե նրանց այդ ճամանազատումը պետք չէր։ Եկեք այսպես զուգահեռենք, ինչու Ադրբեջանը 1994 թվականի մայիսի 12-ից հրադադարի ռեժիմի հաստատումից հետո մինչև 2020 թվականի սեպտեմբեր ամիսը Հայաստանը այդ բանակցում էր միաժամանակ պատրաստելով այդ տարածքները ուժով հետ վերցնելու, ճիշտ է։ Այո։ Ուսկի երկու գործընթաց էր տանը։ Աշխարհին ցույց էր տալիս, այսպես կոչված չակերտներում քաղաքակիրթ աշխարհին կամ միջազգային հանրությանը, որ ինքը երկիր է, որտեղ ցանկանում է իրավական առումով իրեն վերադարձնել այն, ինչ որ իրեն է պատկանում, խոսքը 7 շրջանների մասին է դեռևս։ Դա անում է խաղաղ բանակցային գործընթաց։ Բայց դա ինքը քողած ածկույթ է։ Զինական արմով պատրաստվելու եւ անհրաժեշտ պային հարմար աշխարհակահական իրողությունների պայմաններում զենքի ուժով վերատիրել։ Հիմա Ադրբեջանն այն բանն է անում։ Եվ նաեւ լեգիտիմ հիմք է փաստորեն այդ փաստաթուղթը, որը բավական անորոշ է։ Այո։ Որովհետեւ Մհեր Գրիգորյանն ասում է, իդեպ մենք նաեւ մեր նախորդ հանդիպումներին անդրադառնում էին գլխավոր շտաբի, Ռուսաստանի գլխավոր շտաբում գտնվող քարտեզներին, հիմա Մհեր Գրիգորյանն ասում է, որ այս ամանազատման ընթացքում միայն գլխավոր շտաբի քարտեզները չէ, որ օգտագործվել են, եւ որ չկա ամբողջական քարտեզ։ Օրինակ դուք կռահում եք ինչ քարտեզներ են այդ դեպքում օգտագործվել։ Այս վերջերս ես մի քննարկման էի ներկա, որը կազմակերպել էր միասին շարժումը, կոնկրետ զեկուցողը Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն էր, եւ նաեւ ինձ արմանս ինձ իր ձեռքի տակ կար ապացուցական լուրջ բազա, ըստ որի խորհրդային Հայաստանը, խորհրդային Ադրբեջանը 1987 թվականին երկու պետություն հանրապետությունի միջև տեղի ունեցել դելիմիտացիա, դեմարկացիա գործընթաց ամբողջովին, ներառյալ սահմանային սյուների տեղադրում։ Դա այդ հայտնի արձանագրությունն է։ Եթե ներառել քարտեզները, ներառել քարտեզները, որը միակ իրավական ուժ ունեցողն է ըստ մասնագետների։ Այո, այո, դա ընդ որում խորհրդային միության համապատասխան կառույցների վավերացմամբ 180-ից ավել ուրեմն նկարագրություն կա սահմանների, 1460 սյուն միայն Հայաստանի սահմանի եւ Նախիջևանի սահմանում է դրել, որպես երկու խորհրդային հանրապետությունների սահման, երկու դրվել է։ Այսինքն, բայց հա մասին հայկական պետական կողմը չի խոսում։ Ճիշտ է, չի խոսում։ Ինչու՞։ Որովհետև այն տարածքները, որին հավակնում է Ադրբեջանը, այդ թվում նաև Տիգրանաշենը, Քյարքին, այդ թվում Տավուշում մի շարք գյուղեր եւ անկլավներ, այսպես կոչված այդ դելիմիտացիա եւ դեմարկացիա արձում իրանք բոլոր խորհրդային Հայաստանի տարածք։ Այդ դրա համար, որովհետև եթե դու փաստորեն Ադրբեջանի հետ 87 թվականի վավերացված խորհրդանության կողմից վավերացված քարտեզներով եւ տեղանքին նկարագրությամբ փաստաթղթեր դնես սեղանին, Ադրբեջանը երկրորդ օրը ասել է, չէ, այսպես չեղավ։ Սա ինձ համար ընդունելի չի եւ էական չի։ Ավելին, իդեպ Ռուսաստանի Դաշնության նախագահը առաջին անգամ մեր երկու երկրների դելիմիտացիայի դեմարկացիայի վերաբերյալ 1926 թվականին էր նշում, որտեղ Հայաստանի խորհրդային Հայաստանի Հանրապետության տարածքը 31000-ից ավել էր, 40 կիլոմետր։ Ասում են, որ 26 թվականով ավել է։ Հիմա Ադրբեջանը որպես պատերազմ հաղթած պետություն ինքը ուժեղի եւ հաղթողի իրավունքով փորձում է առավելագույն ստանալ, այդ թվում մի քանի 100000 փախստականների վերադարձ, որոնց անվտանգությունը, ապրելու, աշխատելու իրավունքը պետք է Հայաստանի Հանրապետությունը երաշխավորի։ Առաջին, երկրորդ, իդեպ ու միջոցով ենք երաշխավորելու, վստահ ոչ այստեղի ուժերի։ Ադրբեջանը ասեց ինձ բարեկամ երկրի, իսկ իր բարեկամ երկիրը դա երկու պետությունների միջև ամենաբարձր ուրեմն հարաբերությունների աշխարհն է, ավելի բարձր, քան ռազմավարական դաշնակիցը։ Իսկ Ադրբեջանի բարեկամ երկիրը Թուրքիան է։ Սա առաջին, երկրորդ, Ադրբեջանը ռեպարացիայի, կոնտրիբուցիայի հարց է ներկայացնում, այսինքն փոխհատուցում եւ ռազմական տուգանք մի քանի 100 միլիարդ դոլար, որտեղ Հայաստանը բնականաբար չի կարող այդ վճարը տալ, եւ Ադրբեջանը տարածքով է ուզելու այդ թվում նաեւ Սևանի մի մասը, Արաբնյա դուրս գալու իր տարածք, այդ թվում նաեւ Սյունիքը, այդ թվում նաեւ Արատի մարզը Նախիջևանում շատ հատվածներ։ Այսպես Փաշյանը պատրաստ է իշխանությունը պահելու, գնով զիջել ամեն ինչ։
Սա մեզ համար, մեր ժողովրդի համար, ցանկացած կապ չունի, անգամ նույնիսկ եթե այդ քաղաքացին քաղ պայմանագրի կուսակցության անդամ, նույնիսկ եթե այդ քաղաքացին այսօր պաշտոնավարում է ուժային կառույցներում եւ ոչ ուժային կառույցներում, իրենք հրաշալի հասկանան, եթե իրենք իրենց երեխաների ապագան տեսնում են Հայաստանի Հանրապետությունում, Եվ գաղթականի ծուպը չեն վերցնելու Հայաստանից դուրս գա, եթե մնալու են այստեղ, ապա հրաշալի հասկանան, որ Փաշինյանի ամբողջ մարտավարությունը այսպես կոչված զիջել առավելագույնը, որպեսզի իր իշխանությունը այն աթոռը եւ այն իրավունքները, որ ինքն ունի, մնա իրեն, այդքան բան։ Որտեղ է պայլու իր իշխանությունը ձեր ասած սցենարով, երբ Թուրքիան մեզ ամբողջությամբ կուլ է տալու։ Այո, ինքը ակնկալում է, որ կուլ տալուց հետո Թուրքիան այնքան բարեհոգի կլինի, որ թույլ կտա, ասենք մի 10,000 քառակուսի կիլոմետրով Հայաստան, որը ըստ Փաշինյանը մտածում է, որ թուրքական վիլայետի ստատուս կստանա։ Ես կարծում եմ, այդպես չի։ Այդ տարածքը լինելու է նոր պետություն, Հայաստանի Հանրապետության եւ Արմենիան Ադրբեջանի Հանրապետություն, միացյալ է լինելու։ Այդ տարածքում 10,000 քառակուսի կիլոմետր առնվազն մի 100,000-ից ավելի ադրբեջանցիներ գալու են Երևան։ Եվ Փաշինյանը պարտավորվելու է այդ քաղաքացիներին ապահովել բնակարանով, անվտանգությունը թուրքական բանակով եւ աշխատանքով եւ ինքն էլ մնա այսպես ասած Ադրբեջանի հետ նոր միացյալ միգուցե ֆեդերատիվ միավոր կազմող այդ երկու պետության մեջ ասենք իրենց շատ չսիրած գուբերնիայի գուբերնատորի կարգավիճակով Փաշտյան դրան է տանում այնինչ որ ասվում է սա իրականությանը այնքան մոտ է ինչքան երբ որ մենք դեմ դիմաց նստած հիմա խոսում ենք դա շատ մոտ է իրականության եթե մենք այս վտանգները համաժեք չեն գնահատում ապա մենք սկզբունքորեն կկորցնենք նաև Հայաստանի Հանրապետությունը։ Պան Ապետյան, բայց դուք ասացիք, որ վերջերս իրողություններ են փոխվել, ՆԱՏՕ-ն մեզ ասել է՝ հույս մի կապեք մեզ հետ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը երկընտրանքի առջև է փաստորեն կամ Ռուսաստան պետք է ընտրի կամ Թուրքիա, թե հստակ իր ընտրությունը կատարել է։ ՆԱՏՕ-ն ասում է, եթե ՆԱՏՕ-ն եթե ասում է Ադրբեջանի հետ պատերազմելուց, ես քեզ չեմ օգնելու։ Բայց եթե Թուրքիայի հետ բարեկամություն անես, սկզբունքորեն մնա Թուրքիայի թևի տակ։ Դե Հայաստանը կարծես հենց փորձերն էլ անում է հենց Թուրքիայի հետ։ Այո, ինքը մտածում է, որ Թուրքիան այն պետությունն է, որով կկարողանա արգելել, կանխարգելել Ադրբեջանի կողմից Հայաստանի վրա հարձակումը։ Ես էլ ասում եմ, առնվազն տխմար դիլնի երկրի ղեկավար կոչությունը, որ նման մտայնություններով տարապի, ինչու, որտեվ կա լրջագույն պրոյեկտ, այդ պրոյեկտի անունը Թուրանն է։ Այդ Թուրանը ունեն լուրջ շահառուներ։ Պատվիրատուն Միացյալ Նահանգներն է, տեղում կատարողը, ով որ կազմակերպում է այդ գործը, Մեծ Բրիտանիան իր արտաքին ռազմական հետախուզության ղեկավարի Ռիչարդ Մուրի գլխավորությամբ Բրիտանա-թուրքական Թուրանում Հայաստանը տեղ չունի։ Այս տարածքում ընդհանրապես ցանկացած հայի բնակություն ինքը գլխացավանք է։ Հիմա սա հասկացել է Նիկոլ Փաշինյանը, որ ասում է իրողությունները փոխվել գնում է ԱՊՀ, գնում է BRICS, փոխում է իր քաղաքականությունը ամենայնիվ։ Ես չեմ կարծում, որ BRICS գնալը դա արդեն ռազմավարական առումով ինչ-որ բան է փոխել։ Իսկ ԱՊՀ։ Իսկ ռազմավարական առումով փոխած կլներ, եթե օրինակ ինքը այսօր այդ BRICS-ի գագաթի ժողովը, եթե ինքը օրինակ Հայաստանի անունից, որ իրավասուն ինքը ունի, հայտ ներկայացնել, ինչպես Ադրբեջանը Թուրքիան անդամակցել BRICS-ին։ Այ եթե ինքը կոնկրետ գործնականում անդամակցության հայտ ներկայացնի, ես դες վստահաբար կասի, ինքը հասկացել է, որ անգամ իր իշխանությունը չէ, իր անձը անվտանգ կերպով հետագայում հետայսու մնալու համար միակ տարբերակը BRICS-ի անդամակցությունն է, բայց ինքը ընդեղ գնալու է, միգուցե ձևի համար ասի նոր կարգավիճակ կա գործընկերային հարաբերություններ։ Միգուցե ինքը ասի, այո, մենք միգուցե եւ գործընկերներ դառնանք ապա։ Այդ կա իդեպ կա տեսակետ փորձագիտական, որ նույն Թուրքիան եւ Ադրբեջանն են Փաշինյանին իրենց հետ տանում BRICS։ Ինչու՞։ Դե իրենք այնտեղ են տանում են նաեւ BRICS-ում Թուրքիան եւ Ադրբեջանը եղանակ չեն ստեղծելու։ Չեն ստեղծում, այնտեղ եղանակ ստեղծող պետությունները ես մի քիչ առաջ նշեցի։ Դա Ռուսաստանի Դաշտությունն է, Չինաստանի Ժողովրդական Հանրապետությունն է, դա Հնդկաստանն է, դա Իրանն է, դա Բրազիլիան է, դա Թուրքիան ու Ադրբեջանը չին։ Եվ հետաբար իրենք դա իրենք չեն անդամակցել։ Լավ հարց է, 35 պետություն հերթի են կանգնած։ Դա նոր աշխարհակարգի նոր միավորն է, առաջին տնտեսական, իր մեջ նաև քաղաքական էլեմենտներով եւ ես կասկածից չունեմ, որ դա ինքը կարող է դառնալ երկիր մոլորակի վրա պետությունների նոր համադաշնության մի կենտրոն, ունենալով իր մակը։ Նոր մակ է ստեղծելու ռազմական, ես չեմ բացառում, որ նաև ռազմական դաշինք այդ բազայի վրա լինի կամ դրանից ածանցվող, այո։ Եվ նա ով հասկանում է քաղաքականությունը, հրաշալի գիտի, որ Հայաստանը այլ ընտրանք չունի։ Մեր հարևանները, այդ թվում նաև Ադրբեջանը ու Թուրքիան հայտնվելու են BRICS-ում, չէ՞։ Իրենք հրաշալի հասկանում են, որ արեմուտքը օգտագործեց իրենց, իրենք արեմուտքին, բայց իրենք առավել շահեկան դուրս եկան, եւ Թուրքիան ի դեպ
եւ Ադրբեջանը։ Հիմա երկու լարի վրա իրենք խաղալով, իրենք փորձում են օգուտ քաղել նաեւ այս նոր դաշնքից։ Իսկ եթե պարզի, որ երկիր մոլորակը ապագա մի 5-7 տարու հետո ամբողջ ընթացս գնում է դեպի այդ բրիքսի ուժեղացում, իրենք արդեն բրիքսի մեջ են։ Հիմա ես դրա համար եմ ասում, Փաշինյանը մի խնդիր ունի իշխանություն պահել։ Առայժմ ինքը մտածում է, որ մանևրել, Թուրքիայի հետ խաղալ, Ադրբեջանին համոզել, բրիքսում գնալ ինչ-որ ժպտալ, անկյուններում բարևել, սուրճ խմել, մի կտոր հաց ուտել, այդպես լավ տրամադրել, այդպես չի, մանկապարտեզ չի։ Ռուսաստանի դաշնությունը գոյութենական պատերազմ է։ Հիմա էլ ասում եք, այդպես չի, 18 թվականից Նիկոլ Փաշինյանը իշխանությունը պահում է։ 18 թվականից բոլոր փորձագետներն ասում են, նա մանևրում է, նա ոչ մեկի համար վստահ էլի դաշնակից չէ, բայց պահում է։ Ես համակարծիք չեմ այդ գնահատականին։ Ինչու՞, որ պահում է։ Որտեղ 18 թվականին Փաշինյան Նիկոլը չի Հայաստանի իշխանություն վերցրել։ Երբ եկավ իշխանության։ Չէ, տվել են իրեն իշխանություն, դրանք տարբեր բաներ են։ Բայց պահում է, չէ՞։ Նրան պահում են, նկատում եք։ Այո, նրան պահում են։ Արևմուտքը։ Հունիսի 12-ի հայտնի դեպքերի ժամանակ, երբ մեր երկրի քաղաքացիներին սահմանական իրավունք հիրացնելով ենթարկվեցին ոչ համաչափ բռնությունների, ճնշումների, սպանատունը, ի՞նչ ասեց։ Իսկ ինչու պաշտպանություն, քաղաքացիներն են մեր։ Եթե եւ ոստիկանությանը խրախուսում էր։ Հիմա հարց, եթե Միացյալ Նահանգները անաչառ է, ինչու է ապօրինությունը իշխանությունների կողմից ոչ համաչափ ուժի կիրառումը դրական գնահատում։ Ուրեմն ինքը շահագրգիր շահ ունի, չէ՞, որ Փաշինյան իշխանությունը պահի։ Իդեպ պաշտպան բանական բան ասում։ Պարոն Հապետյան, հստակ Միացյալ Նահանգները ձևակերպում է իր շահը, երեկ էլ Բայդենը Ադրբեջանին է կոչարել, հայկական կողմին այսպես անտեսելով կամ գուցե հայկական կողմի տեսակետը իր համար շատ ավելի հստակ է, Ադրբեջանին կոչ է անում, ասում է, մինչև COP 29-ը ցույց տուր քո խաղ արար դեմքը, ստորագրիր խաղության պայմանագիր, որ մենք ունենանք այլ ավելի մեծ առևտուր Եվրոպա եւ կենտրոնական Ասիա երկրների հետ։ Այն, ինչի մասին վերջերս շատ հստակ արևմուտքը խոսում է, այդ միջին միջանցքի գաղափարի մասին, խնդրեմ։ Եվ ի դեպ, Ադրբեջանը կգնա ի վերջո Միացյալ Նահանգների հորդորով նրանց կտա այդ երանելի խաղության պայմանագիրը։ Եվ Ադրբեջանը նախագահին հորդորում է մի մարդ, որ այլևս նախագահ չի լինել։ Դե վերջին քայլն է ուզում անի, կամ գուցե դա ընտրությունների վրա ազդի իրենց ուժի, ինքը չի լինելու, բայց իրենց ուժը գուցե հաղթի ընտրություններով ըստ այդ պայմանագրի։ Ես նույնս եմ ասում, Ադրբեջանը գտնում է մի պրոյեկտի մեջ, որի անունն է Թուրան։ Եվ եթե մենք այս ամենը չգնահատենք այդ պրիզմայով, Թուրանի ստեղծման շահառուների, գործող քայլերի նպատակների, այո, շատ ավելի ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Քան ինչ որ մի երկրի նախագահ, այդ թվում նույնիսկ եթե դա Միացյալ Նահանգների ներկայիս գործող նախագահ ինչ որ բան է հորդորում, գոցունի Թուրան, Ռուսաստանը Միացյալ Նահանգների եւ գլոբալիստների համար թիմեկ մրցակիցն է։ Այդ Թուրանը ինքը ամենակարևոր գործիքն է Ռուսաստանին հարավից եւ արևելքից հարվածելու։ Այդ թվում նաեւ Թուրանը գործիք է հարվածելու նաեւ, եթե ստեղծվի Չինաստանի, որտեղ Միացյալ Նահանգների տնտեսական թիմեկ մրցակիցը դա Ռուսաստանի դաշնություն չի, այլ Չինաստանն է։ Էնպես որ Թուրանը շատ կարևոր է ասել, որ Չինաստանին էլ են հանելու։ Այսինքն ի հաստատումը Այո, ասացի, այո, շատ հստակ ասել է։ Եվ հետևաբար, այդ Թուրանն է ստրատեգիական ծրագիրը։ Օբրայնայի դեպ։ Այո, Թուրանն է ծրագիրը։ Եթե մենք ամեն ինչ գնահատենք, դիտարկենք Թուրանի ստեղծման տրամաբանության մեջ, ապա մենք հասկանանք, օրինակ, Հայաստանի օրվա իշխանությունների վրա ինչ ճնշումներ կան, կամ ինչ խնդիրներ են դրել օրակարգային, որ ինքը պետք է լուծի։ Օրակարգային թիմեք խնդիրը միջանցքն է։ Ընդ որում միջանցքը ասեմ ձեզ, ոչ Ադրբեջանն է պետք ստրատեգիական առնել, ոչ Թուրքիան։ Միացյալ Նահանգներին է պետք այդ միջանցքը, որտեղ ինքը ոչ թե այդքան տնտեսական տարածք է, հա, առանց ստուգման տրանսպորտային միջոցների, բեռների եւ մարդկանց, որքան ռազմական։ Իսկ ռազմականի համար պետք է Իրանի առաջին հերթին, այո, եթե ցամաքային օպերացիա սկսեց Իրանի դեմ, ապա հարվածող պետություններից մեկը դա Ադրբեջանն է լինելու, ընդ որում Նախիջևանից։ Հիմա պատկերացեք, Նախիջևանում զենք զինամթերք մարդ անընդհատ պետք է մտնի առանց ստուգման Ադրբեջանից որտեղով մտնելու, Հայաստանով, չէ՞։ Այդ միջանցքը դրա համար է պետք, որ Հայաստանը, որովից է պատկան կառուց, այդ թվում նաև սահմանապահ ծառայությունը եւ մաքսայինը չստուգեն, որովից է տրանսպորտային միջոց։ Սա Իրանի դեմ եւ գոյությունը Ռուսաստան դեմ եւ կենտրոնական Ասիայի երկրներում, այսպես ասենք, Ղազախստան, Ռուսաստան 7600 կիլոմետր անպաշտպան սահմանը երբ որ պայթեց, այսպես միլիոնանոց բանակներ այդտեղ եթե հավաքվեցին Սիրիայից, Իրաքից, Լիբիայից, Թուրքիայից, Աֆղանստանից եւ Պակիստանից, ներառել նաեւ Միջնասիական Հանրապետությունից, Ռուսաստան դեմ, եթե ճակատ բացի, երկրորդ ճակատը կենտրոնական Ասիայի երկրներից, այդ նշանակում է, որ այդ տարածքներից իմ նշած, հա, մեր ցարավարության երկրներից զենք զինամթերք եւ մարդիկ պետք է տեղափոխվեն Ղազախստան, ինչպես են տեղափոխվելու, գալիս են Թուրքիա, հիմա Թուրքիայից Ադրբեջան պիտի գնա, ինչով,
Հայաստանով։ Թուրքիան Նախճավան է ցաման ունի, Նախճավանից է Հայաստան մտնելու։ Եվ որից է բամտի ստուգվի, ցամակային, որից է ստուգում դի չլինի։ Մտնում են Ադրբեջան, Ադրբեջանից Կասպից ու Ղազախստան։ Պարոն Ապետյան, Հայաստանի իշխանություններն անդդատ ասում են Ադրբեջանը պատերազմի է պատրաստվում, հատկապես COP29-ից հետո Ադրբեջանում էլ տեսնում ենք այսպես ռազմական հռետորաբանություն, ու պաշտպանության նախարարը ասում է սահմանային պատրաստություն բերեք, պատրաստության բերեք սահմանային իրավիճակը, որպեսզի կանխարգելիչ միջոցառումներ անենք։ Հիմա իսկապես պատերազմի վտանգը մեծ է եւ արդյոք թիրախը լինելու է հենց Սյունիքը։ Ոչ միայն, այդ թվում նաեւ Իդեպ ասեմ ձեզ, Ռուսաստանը եւս մի մարտահրավեր է ստանալու, որովհետեւ հավաքական արմուտքը ՆԱՏՕ-ն ծրագիր ունեն մտնել Կասպից ծով։ Կասպից ծովում լինի ՆԱՏՕ-ի ռազմական ներկայությունը։ Եվ դա դրա սկիզբը դրվեց, երբ Շուշիում կնքվեց ռազմական համագործակցության պայմանագիրը Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ։ Այդ նշանակում որ Թուրքիան այլևս կարող է ներկայացված լինել Կասպից ծովում։ Իսկ Թուրքիան ինքը ՆԱՏՕ-ի անդամ, նշանակում է ՆԱՏՕ-ն Կասպից ծով է մտնում։ Պատկերացեք Կասպից ծով, որը էներգակինների արդյունահանման եւ տարածքի ուղիների ամենակարևորագույն ուրեմն տարածներից մեկն է Ռուսաստանի համար։ ՆԱՏՕ-ի վերահսկողության ներքո կարող է հայտնվել։ Այսինքն Ռուսաստանը եւս մի մարտահրավեր ունի այդ առումով։ Դա համար այդ Միջանցկի թուրքական գերիշխանության ցավալապաշտական տարածման թի մեկ հակառակորդ այդ առումով նաեւ Ռուսաստանն է։ Իսկ մենք հիմա փաստացի դաշնակցում ենք Ռուսաստանի դեմ կոնկրետ ծրագիր իրականացնող ուժերը։ Մենք ասելու նկատմամբ Փաշինյանի վարչապետը։ Հիմա այնուամենայնիվ սա հասկանալով պատերազմի վտանգը փաստորեն եւ հավանականությունը բավական բարձր է, ինչի մասին թե Հայաստանն է խոսում, թե Ադրբեջանն է խոսում, ընդ որում նոյեմբերին են խոսում, հա, բավական մոտ է։ Արադ Միրզյանը ասես, չէ՞։ Արադ Միրզոյանը արտգործնախարարության հայտարարությունը բարբերաբար խոսում են, ինչ վիճակում է Հայաստանը, եթե Ադրբեջանը հարցակում գործի, որովհետև անվտանգության խորհրդի քարտուղարն էլ ասում է, մենք ամեն ինչ արել ենք մեզ պաշտպանելու համար եւ կարող ենք մեզ ամեն ձեւ պաշտպանել։ Այդտանձ ավելավոր լրի։ Լավագույն գնահատական այդ կառույցի լրությունն է։ Հիմա նախ պատերազմ, ոչ թե տարածնել վերցնել, ասենք տեղական մարտերի միջոցով կամ լայնածավալ ինչ որ գործողություն, ինչ որ մարզի ուղղությամբ, ասենք օրինակ ինչպես Ջերմուկով։ Պատերազմ դա երբ որ դու հաղթում ես պետությանը եւ պետությանը պարտադրում ես կապիտուլյացիոն պայմանագրի ստորագրում, պատերազմ դա է, հա, վերջնարդյունքում։ Պատերազմ որոշումը չի կայացվել Բաքվում, պատերազմ սկսելու որոշումը։ Ավելին ասեմ, դա անգամ չի կայացվելու Անկարայում։ Դե հասկացա, նորից։ Դա Լոնդոն, Վաշինգտոն, վստահաբար, չէ, վստահաբար այնտեղ է կայացնելու։ Եթե արևմուտքը որոշեց, որ Ռուսաստանի համար հարավի ուղությամբ ճակատի բացվի, իսկ իրենց համար խիստ շահիկան է հարավի ուղությամբ, առավելես որ իրենք բավականին ակտիվ են Վրաստանում, 26-ին հոկտեմբերի խորհրդանական ընտրությունները, ինչու է արևմուտքը ուզում, որ Վրաստանում իշխանապողություն իրականացնի, որ Վրաստանը եւս Ռուսաստանի դեմ ճակատ բացի։ Երբ որ հարավային Կովկասը ինքը Ռուսաստանի դեմ դառնում է խնդրահարույց ռազմական առումով, արևմուտքի ծրագրերը հարավային Կովկասում կարելի ասել մարտավարական առումով արդեն կյանքի է կոչում։ Պատերազմ Ռուսաստանի դեմ հարավային Կովկասի հանրապետություններից։ Դա այն ուզում։ Վրաստանը դիմանում է, դրա համար Վրաստանը փորձում են իշխանապողություն։ Հիմա Ադրբեջանը երկու լարի վրա է խաղում, ինքը հասկանում է, որ ինչ որ միջև մշայել է, օրինակ Ռուսաստանի դեմ եթե խնդիրներ առաջացնի, կարող են դրանպես ամեն ինչ կորցնել եւ հայտնվի Ռուսաստանի եւ Իրանի ակցիանի միջև։ Իդեպ ասեմ ձեզ, եւ օրինակ Ադրբեջան պետությունից մնա 2000 քառակուսի կիլոմետրանոց Բաքվի խանությունը, որը 1813-ին Իրանից Պարսկաստանից անցավ Ռուսաստան։ Իսկ Ադրբեջան պետությունից ընդհանրապես ոչ մի կարողա չմնա։ Այլևս հրաշալի հասկանում, այսինքն այդտեղ են փորձում մանևրել։ Նույնը հասկանում է Թուրքիան, որտեղ ինքը լուրջ խնդիր ունի։ Եթե մտավ մի պատերազմ մեջ, որտեղ մի կողմից Իրանն է Ռուսաստանը դաշնակցած, մյուս կողմից ինքը ՆԱՏՕ-ի անդամ երկիր Իսրայելի հետ դաշնակցած, ապա Թուրքիան էլ լուրջ խնդիրներ ունի, օրինակ քրդական գործոն միանգամից Թուրքիայում կարող է պայթյուն առաջացնել, եւ թուրքական պետության մասնատման շարու պետություններ կան, այդ թվում նաեւ Հունաստանը, ՆԱՏՕ-ի անդամ, այդ թվում նաեւ Բուլղարիան, այդ թվում նաեւ Սերբիան, այդ թվում նաեւ Հայաստանը, այդ թվում նաեւ Սիրիան, այդ թվում նաեւ Լիբանանը։ Այսինքն Թուրքիան այնպես չի, որ ինքը խնդիրներ չունի։ Որ պահին Թուրքիան մտավ, ես կարծում եմ, եւ Իրանը, եւ Ռուսաստանը իրենց դաշնակից եւ պրոքսի կազմակերպությունով Թուրքիային փորձելու են զսպել։ Չհասկացավ, ապա տարածաշրջանային մեծ պատերազմ արդյունք ինձ համար տեսանելի։ Միջուկային տերությանը հնարավոր չի հաղթել։ Այնը տրիադա ունեցող Ռուսաստանին, հա, հնարավոր չի հաղթել։ Բայց խնդիրը նաեւ, որ այդ պատերազմի ռազմական գործողությունները կլինի նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքով և տարածքում, թե ստեղից ինչ կմնա, կարող ենք ենթադրել, որի մասին չեմ ուզում բարձրացնել։
շատ հորետեսական, բայց պարոն Ապետյան, ամփոփենք զրույցը, ես շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար, հիշեցնեմ, որ ես զրուցում եմ ռազմական փորձագետ, պաստազորի գնդապետ Հայկ Նահապետյանի հետ, կհանդիպենք վաղ, նույն ժամին, լավ յանք։